Արտահերթ մենք հրավիրում ենք, այո, այո, ստորագրահավաքը այս պահին գնում է, ես որքան տեղյակ եմ նախաձեռնությունը նաև Լուսավոր Հայաստան և Բարգավաճ Հայաստան երկու խմբակցությունների համատեղ նախաձեռնությամբ, որին միանում են նաև անհատ, հա, անկախ պատգամավորները, ես կարծում եմ, որ արտահերթը պիտի տեղի ունենա, ասել, որ ես շատ մեծ սպասումներ ունեմ արտահերթից, առանձնակի մեծ սպասումներ չունեմ, ես շատ կուզենամ, որ Նիկոլ Փաշինյանը չգա. Ես առաջարկել եմ չհրավիրել Նիկոլ Փաշինյանին, որտեղ Նիկոլ Փաշինյանը օգտագործելու է ցանկացած հարթակ, ես չգիտեմ ամեն ինչի մասին խոսելուց, բացի բուն խնդրից։ Ես առաջարկել եմ, որ արտահերթին և իմ գործընկերները գան կոնկրետ այս իրավիճակի պատասխանատուներ, պաշտպանության նախարար, Գենշտաբի պետ, ես չգիտեմ, կորպուսի միգուցե հրամանատարներ, բայց ոչ Նիկոլ Փաշինյանը։